Anun hori vortvoi vok funser po amen. Hor imastutyun Isus, tur inz imastutyun. Vor amen jam ko arach, khorhem, khosem yev gortsem barin. Yev phrgir inz char khoherits, khoskerits yev gortserits. Yev vol mil ko arasnerin yev inz pazmamagis. Az gortsa serats merots ugi garay mez der, yev az gortsa serats merots hachuram mez der. Amen. Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշարը։ Այսօրվա մեր նյութը կարծում եմ ձեզ բոլորիդ կհետաքրի, որովհետև պիտի խոսենք 10 պատվիրանների մասին, բայց հիմնականում մեր նպատակը այն է, որպեսզի քրիստոնեական տեսանկյունից մոտենանք այս 10 պատվիրանին, թե ինչպեսի ասենք կյանք պիտի վարի որևէ քրիստոնյա, ինչ կյանքի բոլով պիտի անցնի, որպեսզի կարողանա Քրիստոսի օրինակով շարունակելի կյանքը։ Ուրեմն այս 10 պատվիրանները մի տեսակ նախապայման են, ինչպես ասում են, սկիզբն են այն քրիստոնեական կյանքի, որը մեր Տեր Իսուս Քրիստոս վարեց եւ իր օրինակով ցույց տվեց։ Ուրեմն մենք պիտի փորձենք կամուրջ կապել Քրիստոսի եւ այս 10 պատվիրանների միջեւ, թե Իսուս ինչպես մոտեցավ այդ վիճակին, որովհետեւ իր խոսքը այն է, որ ես չեկա հինը քանդելու եւ եկա հինի վրա մի նոր բան ավելացնելու, եւ ինքը իր պատվիրանը տվեց, որի մասին մենք հետո կարողանանք խոսել, որ ասած սիրեցեք միմյանց։ Ուրեմն այս 10 պատվիրանները մի տեսակ որևէ քրիստոնյայի կյանքի համար նախապայման են, որպես ինքը կարողանա ճիշտ ուղիով շարունակել, ինչպես Քրիստոս ցույց տվեց այդ ճանապարհը։ Ուրեմն հայք, քանի որ մենք պիտի խոսենք 10 պատվիրանների մասին, գուցե մինչեւ այդ պատվիրանները նշել է, եւ թե որոնց մասին պիտի խոսենք, մի տեսակ սկիզբը բացատրություն տանք, թե որտեղից, ինչպես սկսվեց, ինչպես ով տվեց այդ պատվիրանները, ումը տվեց եւ այլն, որից հետո կփորձենք բացատրել իրենց։ Այո, կարծում եմ նախ այս պատվիրանների կարևորությունը պիտի շեշտենք։ Շեշտենք մեր անձնական կյանքում եւ ըստ այդմ արդեն ամանակրկիտ խոսենք ամեն մեկի մասին առանձին։ Հետեւյալն է, եթե հիշում եք, ուրեմն պիտի նաեւ հիշեցնեմ ելից այս պատմությունը, որը որ շատ կապված է մեր օրվա հետ։ Աստված կարմիր ծովով անցկացրեց Մովսեսի միջոցով ժողովրդին, բերեց, այո, արդեն երևի պարզ է, բերեց Սինայի անապատ, եւ ասում ենք 3-րդ ամսի Աստվածաշնչում կարդում ենք 19-րդ համարով ելից գրքի, որ 3-րդ ամսվա առաջին օրը հասան Սինայի անապատ։ Եվ այստեղ է, որ Աստված որոշում է Մովսեսին իր պատվիրանները տալ, այսինքն իր ժողովուրդը ինչպես պիտի ապրի։ Եվ երբ որ խոսում ենք օրենք, օրենքը դա ինչպես կա, ասենք Աստծուն պիտի հնազանդվելով պիտի կարողանա այդ օրենքները կատարել, այսինքն 10 պատվիրանը մեծակ օրենքի ճանապարհ դրեց ժողովրդին։ Այսինքն հիմա ինչ եմ ասում, մարդիկ կան, որոնք որ ասում են, ես անկախ եմ, ես ազատ եմ, ինչպես կուզեմ, այնպես կապրեմ։ Բայց նաև գոյություն ունի այստեղով, մենք տեսնում ենք, որ Աստված որոշ կանոններ է տալիս, համաձայն որոնց պիտի ապրես, եթե Աստծո ժողովրդի մաս ես կազմում։ Եվ այստեղ պիտի շեշտենք, որ ժողովրդի մաս կազմելով ի նկատի ունենք քրիստոնյաներին, մարդիկ թող այլև այլ մտքեր չունենան, Աստծո ժողովուրդը, ինչպես որ շնորհակենագրերը հստակ պիտի ասեն, նոր Իսրայել, այսինքն քրիստոնյաներ։ Եթե Աստծո ժողովրդ են, ուրեմն կանոններ կան, եւ Աստված ասեց՝ պիտի տամ պատրաստ եղեք դրանց։ Այսինքն Աստծուն լսելը հեշտ բան չէ։ Եվ դրա համար Մովսեսին ասեց 3 օր ժողովրդին պատրաստիր։ Թող լվացվեն, թող մաքրվեն, թող պատրաստ լինեն, թող կանաչ չմոտենան եւ այլն, այս պատվիրանները տվեց եւ ասեց Սինա լեռը ես պիտի իջնեմ, պիտի տեսնեք իմ փառքը եւ չպիտի մոտենաք, ով որ մոտեցավ կսպանվի եւ արանք պիտի մնա Սինա լեռան եւ ձեր միջեւ։ Եվ Աստված սկսեց խոսել եւ ասում այնքան բարձր էր խոսակցությունը, կարծես որոտ լիներ, շեփորի ձայն եւ այլն, որ ժողովուրդը զարհուրեց։ Եվ Մովսեսին ասեցին՝ մենք չենք կարողանում լսել, խնդրեմ դու ինքդ գնա եւ Աստծուց ստացի։ Եվ սա կարծում եմ այսօրվա միտի մենք կապենք։ Աստծու խոսքը, Աստծու պատվիրանները լսել, ոչ մենք դեռ չկատրել, այլ լսելը շատ դժվար բան է։ Պիտի պատրաստ լինես։ Այո։ Եվ այդ պատրաստությունը 3 օրյա մենք շեշտում ենք, հայրը շատ հոգեվոր պատրաստությունն է։ Եվ այսօր հուսով եմ, որ մարդիկ հոգեպես պատրաստ պիտի լսեն, լինեն լսելու մեր այս պատվիրանները։ Ինչպես Քրիստոս ինքը միջև իր 40-ների անցնելը պատրաստության շրջան անցավ։ 40 օր անապատում ծոմապահությամբ, պայծողությամբ մյուս սատանայից փորձվեց։ Դրանք նախապատրաստական մի շրջան էր, որպեսզի ինքը կարողանա դուրս գալ դեպի ժողովուրդը։ Հիմա մեր պարագային հոգևորականների պարագանն է Քրիստոսի օրինակով, մենք էլ նախապատրաստության շրջան ենք ասում, ոչվելուց հետո ասենք, երբ որ կամ վարդապետ կամ քան դերհայր որոշվում ենք, նախապատրաստական 40 օր մենք առանձնանում ենք ընտանիքից կամ ասենք վանական մի կյանքի մեջ, որպեսզի այդպես աղոթքով, ծոմապահությամբ կարողանանք պատրաստվել դուրս գալու դեպի ժողովուրդ։
Այդ լույսը, որ մենք մեր վրա վերցնում ենք, այդքան հեշտ լույս չի, եթե իրապես ճշմարիտ հոգևորական ես, ճշմարիտ, ասենք եկեղեցու ծառայող ես, այդքան հեշտությամբ չես կարող ժողովրդիդ մաքուր, անգեղծ, անշահախնդիր ծառայություն մատուցել, եթե նախապատրաստական մի շրջան չես անցել, այդ աղոտքի ծովաբարության մի շրջանը չես անցել, նույնն էլ հրեական ժողովուրդն էր։ Եվ մարդ անհատը։ Մարդ անհատը, կարևոր չունի, ի՞նչ ազգությանը պատկանում։ Եթե հարցը վերաբերում է միակ Աստծուն և միակ Աստված ունի իր պատվիրանները, պաստորեն հետևյալն է, շատ երեխաներ, օրինակ, մեծերն էլ թեկուզ ասում են, ինչի պիտի ինձ Աստված այս բանը ասի կամ այս բանը արա, մի արա։ Հարցը նրանում է, որ Աստված լինելով ամենակարող գիտի, որ մենք պիտի սայթաքենք, մենք պիտի շեղվենք։ Եվ ուղենիշ եմ ես տալիս, սրանք են ուղենիշները, ոն, ինչպես կարծես, ոնց որ հիմա փողոցում գնում ենք, եթե լույս չլինի, եվ ամեն մարդ ուզենա ինքը գնալ, եւ հանկարծ ինչ պիտի լինի, պիտի քաոս լինի, նա պիտի հարվածեն։ Ուրեմն Աստված տվեց այդ լույսերը, որը կանաչ Աստվածային օրենքներ, որ դրված են, նաեւ դրա հիման վրա մարդկային օրենքներն են դրվում։ Այո, ֆիզիկական օրենքները, այսինքն ասածպես մեքենայի լույսի կարգավորումը կամ ուրիշ ուղղություններ, որոնք մարդուն տալիս են հնարավորություն, կամ եթե մարդը սխալը թույլ տալիս, պատիժը իրեն, որպեսզի ինքը հասկանա, որ դրամական պատիժ կամ չգիտեմ բանդային պատիժ, նպատակը մեկը, որ մարդը զգա, որ ինքը այդ օրենքները ճիշտորեն կատարելու պարտականության մեջ է, որ հանգիստ ապրի, որ բոլորը հանգիստ ապրեն, նպատակը ի՞նչ է, երբ որ Աստված տալիս է այս օրենքները, բարոյական օրենքները, սրանք ֆիզիկական օրենքներ չեն, բարոյական օրենքներ են, որոնք երբ որ դու կյանքիդ մեջ կատարես, ավելի խիղճ հանգիստ կլինի, մարդկային կլինես, Աստծո պատկերը ճիշտ ձևով կկատարես, որտեղ Աստված ինքը որ բարի է, իր շունչը որ փչեց մեր մեջ, գթած, ողորմած է, մենք էլ դարձանք նրա նման, այսինքն բարի կա մեր մեջ, բայց արդյոք ինչպես ենք օգտագործում, դա հարցի մյուս կողմն է։ Տալիս ենք օրենքը, բայց օրենքը գործադրողը տարբեր է, երբ որ կգործադրես, հանգիստ կքնես, չես գործադրի, կնշանակի ինչպես ասում են, եթե բարոյական օրենքները չես գործադրի, մարդկային օրենքները։ Ուրեմն արդեն դատապարտված ես, Քրիստոսի բառերն են սրանք, ուրեմն դատապարտված ես։ Արդեն իսկ դատապարտված ես, եթե դրան չես գալիս։ Հիմա հարցը հետևյալն է, դրա պաստորեն այս օրենքը, այս տասնաբանյան պետք էր։ Եվ մենք չենք կարող ասել, որ մենք սրանցով չենք շարժվում, որովհետև սրանք ինձ պետք են։ Սրանք պետք են, որովհետև եթե, եւ սա շատ տեղին մոտեցում է, եթե դու պիտի մեքենան վարես առանց ուշադրություն դարձնելու կողքի այդ ամբողջ երթևեկությանը, եւ ասես, ես իմ համար ամբողջը կանաչ ճանապարհը պիտի գնամ, պիտի մեծ փորձանքի առջև կանգնես։ Շատ հաճախ կարմի լույսերը, երբ որ շտապում ենք միտեղ, շատ հաճախ, երբ որ տեսնում ենք կարմինը, զայրանում ենք, ինչի կանգնեցին կամ արագ գնամ անցնեմ, բայց հանկարծ փորձանքը մի անգամ է լինում ժողովրդի ասածով, այդ կարմիրին չկանգնելը ավելի մեծ փորձանք է բերում եւ վթար է ունենում։ Եվ արագության պարագային, եւ որ ասենք, թե օրինակ եմ այս երկրի մեջ տրված ազատ ուղիները կամ ֆրիվե կոչվածը, օրինակ 65 է տրված արագությունը մայլին, մենք գնում ենք 75, 80, 85, մարդիկ 100, Եվ ուշադրություն չես դարձնում, որ արագությունը տված է։ Եվ ասում է, ի՞նչ կա, որ հիմա կա, ասում է, բան չկա, փոլիս չկա, չեմ գնամ, բայց երբեմն այդ մտածողությունը սխալ է, օրենքները դրված են, որ մարդիկ կատարեն։ Դերեր, փոլիս չկա, բայց վթարը կա, եւ քանի որ մարդիկ տեսել են, եթե այս ճանապարհով 35 պիտի գնաս, որոշել են, որ եթե 7, գիտեմ, որ եթե բարձր գնաս, միգուցե այս շրջան պիտի լինի, կհարվածես, կմեռնես։ Վտանգը մարդկային է իմաստով, որ վտանգը քո համար է։ Ուրեմն նույնն էլ Աստծո բանն է, ասում է, ճանապարհը կա եւ օրենքներ կան, ուզես թե չուզես, պիտի ենթարկվես, որոշումը քոնն է, դու ես գնացողը։ Միայն դե Աստծո բարակային պարտադրաբար օրենք չի։ Այո, մարդկային օրենքները պարտադիր են, որովհետև երբ որ դրված է 55-65, դա պարտադիր է, դու եթե ավելի ես գնում պատիժը ստանում, որ պարտադրված օրենքը հարգես, բայց Աստծո բարոյական օրենքները, որ տրված են, դրանք պարտադիր չեն, եթե կատարես, բարոյապես, հոգեպես մաքուր մարդ կլինես։ Իմ կարծիքով երկու բառը տարբեր են, պարտադիր են, բայց մենք պարտավական չենք կատարելու։ Եվ ըստ այդմ մենք մեր պատիժը կամ վարձատրություն ունենք։ Չէ, մարդկային օրենքներին պարտադիր է, պարտադրված չենք։ Պարտադրված ենք, որտեղ օրենքը պարտադիր է։ Իսկ աստվածային օրենքները պարտավորված չենք, բայց որ կատարենք, պարտադիր են։ Պարտադիր են իմաստով, որ քեզի ուղղություն տալու։ Կամ փրկություն, կամ կործանում։ Բարոյական իմաստով, բարոյական, ֆիզիկական չի։ Այո։ Բարոյական իմաստով է։ Բարոյական իմաստն ասում ես, չեմ տեսնում։ Ես նայում եմ, չեմ հասկանում ինչի մասին է խոսքը։ Դրա համար ես ու դու ինչու ես այդ նստել, որպեսզի բացատրենք բոլորին, որ սրանք տրված են, չասենք հրեական օրենքներ են, սրանք տրված են մարդկային օրենքներ են։ Բոլոր դարերում այս օրենքը, Աստծո տված օրենքը գործադրելի է, եւ
Բարոյապես, եթե յուրաքանչյուր հավատացյալ, յուրաքանչյուր քրիստոնյա, մենք քանի որ քրիստոնեության մասին ենք խոսում, քրիստոնյա եթե այս օրենքները պահպանի իր կյանքի մեջ, կգա Քրիստոսի վերջի պատվիրանին։ Սրանք բերում են սիրեցեք միմյանց։ Հիմա որ մենք կարդանք այս պատվիրանները, սրանց ամբողջությունը Քրիստոս ինքը արդեն տվեց, սիրեցեք միմյանց։ Ամբողջ ամեն մի պատվիրանի մեջ միած սեր կա։ Այո։ Եվ Քրիստոս բերեց սիրեցեք, այս բոլորը կատարելուց հետո սիրեցեք միմյանց։ Հասկացար, ուրեմն նախապայման էր, որ պատրաստվեր ժողովուրդը մինչև այս օրենքները ընդունել։ Դերեր, գիտեք, քանի որ շեշտեցիք այս հրեական բառը եւ ժողովրդի մեջ ցավոք սրտի տարածված եղբիտի արդեն հենց իրենց դեմքին էլ ասեմ այն անձանց, որոնք որանում են, սա հիմնականում թողներեն ինձ անիմացության պատճառ է քրիստոնեությունից ընդհանրապես կամ գոնե հիմնավոր տեղեկություն չունենալու պատճառ է, պիտի մեկ անգամ եւս ասենք, սովորեք, նայեք, ընկալեք, սովորեք ոչ թե ինձանից, որտեղ շատ տարիքով փոքր եմ, այլ սովորեք մեր մեծերից, մեր հայրերից, մեր սրբերից, մեր եկեղեցու մեծերից, որոնք որ մեր պարծանքն են, եւ կտեսնեք, որ այլևս այստեղ ազգության հարց չի։ Եւ քանի որ այս խոսքը վերեցիք Ելից 19:5-ը պիտի կարդամ, թե ինչի պիտի յուրաքանչյուր անհատ կատարի եւ մանավան քրիստոնյա, որտեղ ասում է, արդ եթե ուշադիր լսեք իմ ասածը, Աստված նախապես զգուշացնում է մարդուն։ Արդ եթե ուշադիր լսեք իմ ասածը եւ պահեք իմ դրած ուխտը, դուք բոլոր ազգերի մեջ կլինեք իմ ընտրյալ ժողովուրդը։ Մի բան, որ հետո Պողոս Առաքյալը պիտի նույն բառերը ասեր, իմ ընտրյալ ժողովուրդը, չասեն Քրիստոս։ Ուրեմն Աստծո ընտրյալ ժողովուրդը նա է, ով կատարում է Աստծո խոսքը, եւ սրանք Աստծո խոսքերն են, որոնք պարտադիր են քրիստոնյայի համար հավիտենական կյանք շարանգելու, բայց թողնված են քրիստոնյայի ազատ կամքին կատարել թե չկատարել, ինչպես որ ասեցիք, շատերը ասում են, ես չեմ տեսնում, եւ դրա համար Քրիստոս այդպիսիներին պիտի ասեր, որ աչկերի նայում են, բայց չեն տեսնում։ Եվ հիմա փորձենք, եթե կուզեք, արդեն մեկ առ մեկ խոսենք այդ կարևոր երկուսի մասին։ Ես շարունակություն ասեմ, որ քիչ առաջ ասել որ ժողովուրդը Աստծո խոսքը լսում է, նա դառնում է ընդրյալ։ Աստծո ընդրյալը։ Մեր ժողովուրդը փաստորեն այդ ընդրյալ ժողովուրդն է, որտեղ մենք 2000 տարի է քրիստոնեությունը ընդունելուց հետո Աստծո խոսքը եւ լսում ենք եւ կատարում ենք հիմա տարբեր ժամանակներում թերանում ենք հիմա։ Որոշ թերություններ կան, որոշ թերացումներ կան, ինչպես հրեա ժողովուրդն էլ թերացավ այս Աստծո պատվիրանները, վերջը չկատարեցին, ագին խնդիրներ առաջացան։ Մեր համար մարդ անհատ իր համար։ Բայց մենք մեր պարագային, մեր ժողովրդի պարագայինը, իբրև մարդ բնական է, մարդկային է, որ երբեմն շեղումներ ունենան, ես էլ դու էլ մարդկային թերություններ ունենք, երբեմն պատահում է, որ այսպես փոքրիկ շեղումներ լինում են, բայց դա ընդհանուր հիմնական հավատքին երբեք չի էլ խանգարում։ Բայց մենք անդրադառնում ենք, որ այդ մեր թերությունը սխալը մենք անում ենք, հետո շտկում ենք։ Կարևորը զղջալն է, զգալն է, թե արդյոք դու այդ սխալը արեցիր կամ ոչ։ Սա կարևոր է։ Ուրեմն հիմա կարդանք այս պատվիրանները, որոնք են, եւ մենք պետք է փորձենք առաջին երկու պատվիրանի մասին ավելի ծանրանալ։ Ուրեմն Աստված Մովսես Մարգարեին տվեց այս 10 պատվիրանները, ես հերթով պետք է կարդամ։ Ուրեմն Ելից 20-րդ գլխի առաջինից մինչև 18 համարն է։ Ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ հանեցի Եգիպտացիների երկրից, ստրկության տնից, ինձից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար։ Վերևում, երկնքում, ներքևում երկրի վրա, եւ երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես, սա երկրորդ պատվիրանն է։ Չպիտի երկրպագես ու չպիտի պաշտես դրանց, որովհետեւ ես եմ քո Տեր Աստվածը, մի նախանձոտ Աստված, հայրերի մեղքերի համար պատժում եմ որդիներին, ինձ ադող մարդկանց նույնիսկ երրորդ ու չորրորդ սերնդին, իսկ ինձ սիրող ու իմ հրամանը կատարող մարդկանց մինչև 1000-րդ սերնդին ողորմում եմ։ Երրորդ պատվերանը